Դրանք առմամբ լարված իրավիճակ է, և սա, եթե այսպես կարելի ասել, ներսիրական զարգացումների առումով, սակայն եթե խոսենք Սիրիայից դուրս զարգացումներին, սիրական հակամարտության հետ կապված, կարծում եմ այստեղ որոշակի հստակություն կապված թիրախի բոլորի կողմից ընդունված կա, դա իսլամական պետությունն է, բայց այդ պայքարը, որը որ վարվում է այս կառույցի դեմ, կարծես տարբեր ուժերի մոտ ընկալումները տարբեր են, պայքարի դրամաբանությունն է տարբեր, որովհետև հայտարարված է իսլամական պետության դեմ պայքար, բայց օրինակ ասենք Թուրքիան նոր է միանում այդ կոալիցիային և իրականացնում է օթային հարվածներ։ Այն հատվածներ, արվարձանները Դամասկոսի, որոնց մասին հաղորդումներ եղան, որ այնտեղ ռազմական գործողություններ են ակտիվացել, դրա այդ նահանգները հիմնականում արդեն բավական տևական ժամանակ նման թատրաբեմ դարձել էին։ Բաշար Ասադի վարչակազմը տապալելու խնդիրը, եթե հիշում եք, ամեն ինչ սկսվեց դրանից, որ փորձում էին հրաժարվել այդ վարչակազմից, բայց 4 տարին ցույց տվեց, որ չկա ալտերնատիվ կազմակերպված ուժ, որին կարելի է վստահել երկրում իշխանությունը։ Կապված այլ տարածաշրջաններում իսլամական պետության ակտիվացման հետ ես կարծում եմ վտանգը կա։ Վտանգը կա մեր տարածաշրջան Կովկաս, օրինակ, վիլայեթ է հռչակվել, գիտեք բոլորդ, Կովկասի վիլայեթ, իսկ վիլայեթ հռչակվում է այն տարածքներում, որտեղ որ իսլամականները պետք է ակտիվ լինեն։ Այն ինչ որի մասին վերջին շրջանում ամերիկյան մամուլը փորձում է բարձրացնել, որ այդ նկատվում է ռուսական ակտիվություն, ռուսական զորքեր, այստեղ պետք են փաստերը հանգամանալից ուսումնասիրել, որտեղ այդ ռուսական ներկայությունում ես հիշում եմ, որ միշտ եղել են, մամուլով միշտ կարողաց հաղորդագրություն տարածվել է, որ այն ժամանակ դեռ ուկրաինական Կրիմից, Սևաստոպոլից ռազմական նավերը կարող տեղափոխում էին որոշակի տեսակի զինտեխնիկա սիրական տարտուս, ինչ պետք անի Հայաստանի Հանրապետությունը սիրահայերի համար։ Թե ինչ պետք անել, դեռևս որ պրոցեսը սկսվում էր, դա ասվեց, համապատասխան ռեկոմենդացիաներ գրվեցին, առաջարկներ, թե ինչ ոնց, ինչ է արվում, ինչ չարվում, այստեղ լավ կներ, որ լինեին պետական մարմիններից ներկայացուցիչ, որոնք պատասխանային ավելի կոմպետենտ, թե ինչ են իրենք արել, որտեղ կողքից ես որպես մասնագետ, որ դիտում եմ, գտնում եմ, որ բավարար գործողություններ չեն արվում, և խնդիրը կուզեի ավելի գլոբալ նայենք, ոչ թե այստեղ խնդիր դրված է Հայաստանի Հանրապետության Սիրիայի համայնք, ես կասեի Հայաստանի Հանրապետություն և հայ համայնքներ ամբողջ աշխարհում, որտեղ այսօր կարգի մեջ է սիրական համայնքը, որին պետք էր աջակցել և որին պետք էր կոնկրետ գործողություններ անել, որոնք եթե արվել են, բավարար չեն արվել, որտեղ լսել են դժգոհության ձայները Սիրիայի համայնքի կողմից, և նույնը կարելի ասել, որ Հայաստան Հանրապետության պետք է պատրաստ լինի, որ ինչ է անելու ամերիկահայ համայնքի համար, ինչ է անելու Սիրիայի ռուսահայ համայնքի համար և աշխարհի տարբեր մասերում գտնվող հայերի համար։